Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ։ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Նազարյանին և Հայաստանի բասկետբոլի ազգային հավաքականի խաղացող Ալբերտ Թադևոսյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք բասկետբոլի փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում Հայաստանի ազգային հավաքականի գրանցած արդյունքներից։ Հարգելի բանախոսներ, նախ ընդունեք մեր շնորհավորանքները հաղթանակի կապակցությամբ։ Խնդրեմ, այժմ խոսքը ձեզ եմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Պետք է ասել, որ բավական լավ էր պատրաստվել Եվրոպայի փոքր երկրների առաջնությանը Ռեքս Կալամյանի գլխավորությամբ։ Ինչպես գիտեք, Հայաստանի հավաքականը Երևանում մասնակցեց միջազգային մրցաշարի, և այդ մրցաշարում, ճիշտ է, ոչ մարտական կազմներ, դեռ հավաքականի առաջատար խաղացող Քրիս Ջոնսը չէր կարողացել միանալ ակումբային ելույթների պատճառով, և արդեն Երևանյան մրցաշարը ցույց տվեց, որ Հայաստանի հավաքականը պատրաստ է լավ արդյունքներ գրանցելու։ Կարելի ասել, Մալտայում գրանցված արդյունքը դա տրամաբանական էր ու սպասելի։ Հենց սկզբից էլ Ռեքս Կալամյանը խնդիր էր դրել թիմի առաջ հաղթել բոլոր հանդիպումներում, ինչը ստացվեց Մալտայում։ Ես ռուսերեն պատասխանեմ, որ դուք լավ հասկանաք։ По поводу турнира, да, всего и подготовки. Ну, что могу сказать, что у нас была не очень, на самом деле, большая подготовка, всего пару недель, и тренеру нужно было за этот короткий промежуток времени дать нам очень много информации, наработать там очень много схем и так далее. И я скажу вам, он справился с этой задачей очень хорошо. Он, его помощники, в частности тренер Пит, они выполнили свою работу очень хорошо, потому что у нас тренировки проходили в очень сильном темпе. Мне иногда казалось, что тренеры устают больше, чем игроки, потому что они постоянно что-то показывали, объясняли. Нам было, в общем, иногда тяжело за ними успевать, но в целом день за днем мы как бы прогрессировали, и это было видно. Изначально я ехал с задачей как бы выиграть турнир. У меня есть вообще не закрытый гельштат по поводу этого турнира, потому что 5 лет назад, когда сборная выигрывала в Андорре чемпионат Европы малых стран, к сожалению, я не смог участвовать в этом турнире из-за травмы. Конечно, я очень радовался за парней, но у меня была тоже какая-то небольшая обида, что мне не удалось принять участие в этой победе. И наконец-то вот в этом году у меня получилось. Поэтому я безумно счастлив. На турнире, по сути, как бы прошло все очень классно. Мы уверенно побеждали в каждой игре. Команда была сплоченная, не было никаких конфликтов. Крис Джонс, который, к сожалению, пропустил, как Артур сказал, подготовку в Ереване, очень быстро влился в коллектив. Он очень классный не только игрок, но и человек, поэтому нам было очень легко с ним понимать друг друга и на площадке добиваться хороших результатов. Մենք պետք է մտածենք այդ ուղղությամբ։ Իհարկե ցանկություն կա խաղալ ընտրական փուլերում, բայց պետք է նաև ճիշտ գնահատենք մեր ուժերը, մեր հնարավորությունները, և դա միայն Հայաստանի բասկետբոլ ֆեդերացիայից չի կախված։ Մենք պետք է հասկանանք, արդյոք մեր պետությունը պատրաստ է, որ ունենա նման հավաքական, թե ոչ, որովհետև ազգային հավաքականների պարագայում հիմնականում պետական աջակցության շնորհիվ են հավաքականները մասնակցում, այստեղ չկա միջազգային ֆեդերացիայի աջակցություն ծախսերի տեսանկյունից,
կարող եմ օրինակ վերել մեր հարևան Վրաստանին, որը շատ մարդունակ հավաքական ունի և հենց պետական աջակցության շնորհիվ է խաղում Եվրոպայի աշխարհի առաջնություններին մասնակցում։ Մենք պետք է հասկանանք, արդյոք մեր պետությանը անհրաժեշտ է նման հավաքական ունենալ, որը տարվա ընթացքում մի քանի անգամ խաղա ընտրական փուլի հանդիպումների, թե ոչ։ Եթե նման աջակցություն լինի, ապա ապագայում իհարկե մեր ներուժը ներում է խաղալ ընտրական փուլերում, բայց այս պահին մեր տեղը իրոք փոքր երկրներն են, որտեղ թե մեր հնարավորությունները, թե Հայաստանում առկա ենթակառուցվածքները շատ կարելի ասել տրամաբանական, որ մենք խաղում ենք։ Անշուշտ մենք ուզում ենք խաղալ ընտրական փուլում և դրա այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, բայց այս պահին չեմ կարող որևէ հստակ բան ասել, երևի մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր կարողանանք հասկանալ, թե ինչ է մեզ սպասվում հետագա տարիներին։ Այսօր Ռեքս Կալամյանի մեկնաբանությունը եղավ, որտեղ նշված էր, որ ապագայում հույսը հայտնեն կկարողանա շարունակել աշխատանքներն այս թիմի հետ և կնպաստի բասկետբոլի զարգացմանը Հայաստանում։ Ինչ ծրագրեր կան այս ուղղությամբ Ռեքս Կալամյանի հետ աշխատանքի առումով։ Ռեքս Կալամյանը բացի գլխավոր մարզիչ լինելը նաև մեծ ծավալի աշխատանք է կատարում, որ ԱՄՆ-ում կարողանա համախմբել հայությանը բասկետբոլի շուրջ, օգտագործելով թե իր հեղինակությունը, թե իր կապերը, և մենք նրա հետ երկար ենք խոսել այդ ուղղությամբ, թե ինչ կարելի անել բասկետբոլի զարգացման համար Հայաստանում, քանի որ նրա ցանկությունը միայն ազգային հավաքականի հետ այս արդյունքը գրանցելը չէր։ Ինչպես գիտեք, Երևանում մեծ հաջողությամբ կայացավ Սադա գավաթի խաղարկությունը, մեծ արձագանք ստացավ և այս պահին մտածում ենք նման մրցաշար ավանդական դարձնել ավելի մեծ մասնակիցներով։ շուտով մեր գլխավոր հովանավոր Սադայի հետ կքննարկենք, թե գալ տարի ինչ ֆորմատով է հնարավոր անցկացնել նմանատիպ մրցաշար։ Պետք է նշեմ նաև, որ այս հաջողությունը հնարավոր չէր լինի առանց Սադայի աջակցության։ այժմ պահն է, մենք ունենք մի քանի հավաքականներ տարիքային, որոնք հուլիսին մասնակցելու են Եվրոպայի առաջնությունների, որոնց ավարտից հետո մեր գործընկերոջ հետ պետք է քննարկենք աշուն գարուն խաղացանկը և գալիք տարվա ամառվա մեր անելիքները։ Նախ պետք է նշել, որ 2016 թվականից հետո Հայաստանի հավաքականը բավական հաջող ելույթներ է ունեցել ընտրական փուլերում և բաց է թողել ընդամենը մեկ փոքր երկրների Եվրոպայի առաջնություն, որովհետև կորոնավիրուսի պատճառով շուրջ երկու տարի տեղի չեն ունեցել փոքր երկրների Եվրոպայի առաջնության հանդիպումներ, բացի այդ չես կարող միաժամանակ հանդես գալ ընտրական փուլում և փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում։ Եթե մեր նպատակը լիներ 16 թվականից հետո կրկնել արդյունքը, մենք ընտրական փուլի չէինք մասնակցի, կրկին խաղայինք փոքր երկրներում, բայց մենք ընտրեցինք ընտրական փուլի ելույթները, որտեղ բավական լավ արդյունքներ գրանցվեցին, մարզասերները լավ են հիշում այդ արդյունքները, իսկ այս տարի ավելի նպատակահարմար կթանք խաղալ փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում, որովհետև ընտրական փուլը ցույց տվեց, որ մենք մեծ անելիքներ ունենք դեռ նման մակարդակներում խաղալու և ինչպես արդեն նշեցի, դա կախված չի միայն ֆեդերացիայից, պետք է լինի հստակ պլան պետական նաև, որ ինչ ենք մենք ուզում, արդյոք մեզ պետք է ազգային հավաքական ողջ տարվա ընթացքում, թե երկու տարին մեկ փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում, դա հստակ որոշում պետք է լինի, որ մենք կարողանանք մասնակցել։ Այս պահին քննարկումները կսկսվեն, կհասկանանք, եթե կլինի նման ցանկություն պետության կողմից, անշուշտ կմասնակցենք։ Спасибо.
Так, самое сложное. Ну, во-первых, не знаю, мы когда начали играть с Гибралтаром, мы рассчитывали, что мы, наверное, выиграем очков 40, но после двух четвертей первых у нас там разница не очень большая была, и они цеплялись, и нам как-то было очень сложно показать свой настоящий баскетбол. Но еще финал хочется вспомнить, когда мы 11-0, да, по-моему, начали. 12. 12-0 начали, да. Там понятно, что они играли дома, болельщики, там, не знаю, может, как-то давило на игроков. Но слава богу, что мы собрались в нужный момент и потом сделали свое дело. Քրիս Ջոնսի հետ կոնկրետ այդպես պայմանավորվածություն չկա, բայց մոտակա տարիներին նա խաղա հավաքականում, ինչքան որ ելույթներ ունենանք. Ինչպես գիտեք, Վալենսիայի հետ պայմանագիր է կնքել Քրիս Ջոնսը, Եվրոպայում է խաղալու, դրա համար ավելի նպաստավոր իրավիճակ է ստեղծվում, քան որ Ամերիկայում եթե հանդես գար, տարվա մյուս ամիսներին խաղալը կբարդանար, եթե NBA-ում ելույթ ունենա. Խաղացանկի հետ խնդիր է առաջանում, այս պարագայում շատ ավելի ձեռնտու է, որ նա հանդես է գալու Վալենսիայում, այնպես որ մոտակա տարիներին որևէ խոչընդոտ չի առաջանում։ Նա արդեն, գիտեք, երիտասարդ խաղացող չէ, արդեն ուժերը բավականացնում են միայն ակումբային ելույթների և վաղուց խնդրել է թույլ տալ, որ կենտրոնանա ակումբի հանդիպումների վրա։ Ես 2016 թվականի չեմպիոնությունը հիմնականում մասնակցեցին արտասահմանցի բասկետբոլիստներ, իսկ այս չեմպիոնական կազմը համալրված է հիմնականում հայ բասկետբոլիստերով։ Արտասահմանցի։ Արտասահմանցի։ Նկատի ունեք։ Հա։ 16։ Հա։ Իսկ այժմ բոլորը գրեթե հայեր են։ Այն ժամանակ էլ էին հայեր։ Պաստել ալիգյան։ Չէ, նո, տեղ չնուր պահ կա, այն ժամանակ էլ էին հայեր, 16 թվականին, ուղղակի հիմնական հանդես էին գալիս արտասահմանը։ Դրա համար, որ ասում ենք հիմա հայեր են, եվ ճիշտ կլինի ասել տեղացի, տեղի դպրոցի կամ տեղի ակումբների ներկայացուցիչները։ Բնականաբար 16 թվականի ամենամեծ ձեռբերումը հենց դա էր, որ փոքր երկրների Եվրոպայի առաջնության հաջողությունից հետո վերականգնվեց Հայաստանի առաջնությունը երկարատև դադարից հետո և կանոնավոր առաջնություն սկսվեց, դա բերեց նրան, որ նույն Ալբերտը այսօր արդեն քանի տարի է խաղում է Հայաստանում, կանոնավոր խաղային պրակտիկա ունի, նրա այդ միասին ևս մի քանի տղաներ, և այս իրոք շատ ուրախալի էր, որ այս տարի արդեն տեղացիների տեղի ակումբների ներկայացուցիչները հավաքականի գրեթե կեսն էին կազմում, ու փորձը ցույց տվեց, որ առանց Հայաստանի առաջնություն ունենալու, առանց ակումբներ ունենալու հնարավոր չէ կայուն արդյունքներ գրանցել։ Բացի այդ, այս վերջի մրցաշրջան Հայաստան նույնիսկ երկու լիգա կայացավ և երկուսում էլ մեծ թվով թե հայ, թե արտասահմանցի խաղացողներ կային։ Вы отметили, что в какой-то момент команда выступила и, слава богу, смогли собраться и показать хороший результат. Скажите, пожалуйста, что способствовало? Может, советы тренера, может, дух у вас был такой? Наверное, тренер не давал виду, что, например, какие-то проблемы у нас. Хотя, наверное, внутри, как игроков, там что-то, может, в сердечке немножко задрожало, что-то пошло не так. Вот, но в целом, не знаю, мне кажется, что Крис Джонс играл свою роль. Он на опыте там забил важные очки в начале. И, наверное, даже, знаете, после того, как мы первый раз забили, уже как-то вот это напряжение спало, и мы поняли, ну все, значит, мы можем и дальше продолжать забивать, все нормально, там не заколдованное кольцо, поэтому
дальше продолжили просто свою игру играть и сделали все, все правильно. Պարոն Նազարյան, դուք խոսեցիք ոլորտի զարգացման մասին, ակնկալելով, որ հստակություն կլինի պետության կողմից աջակցության տեսանկյունից, բացի այն, որ ֆինանսական հստակեցումների եք սպասում, ռեսուրսների առումով, ենթակառուցվածքների առումով, մենք ինչ անելիքներ ունենք? Այս պահին իրավիճակը շատ ավելի լավն է, քան մի քանի տարի առաջ, քանի որ մարզահամերգային համալիրը նոր խաղահրապարակ ստացավ, բավական լավ որակի, և հենց այնտեղ կայացավ Սադայի գավաթը, դա մեզ թույլ կտա ցանկության դեպքում անցկացնել ամենաբարձր մակարդակի հանդիպումներ, այնպես որ ամեն ինչ մեզանից է կախված, օրինակ 3-4 տարի առաջ Միկայում արդեն հնարավոր չէր խաղալ, Միկան չուներ այդ պայմանները, և մենք խնդիրների հետ բախվեցինք, այս պահին համալիրի այս վերածնունդից հետո կարելի ասել իրավիճակը շատ ավելի լավն է։ Իսկ ռեսուրսի առումով խաղացողների առումով մենք դեռ մեծ ներուժ ունենք, թե ԱՄՆ-ում, թե Հայաստանում, թե Եվրոպայում կան խաղացողներ, որոնք կարող են Հայաստանի հավաքականը մարտունակ դարձնել։ Միակ մտահոգող հանգամանքը նա է, որ Ռեքս Կալամյանը NBA-ում է աշխատում և խաղացանկը մի փոքր անհարմար է եվրոպականի հետ, բայց ինչ-որ լուծում կգտնենք, եթե կարիք լինի տարվա ընթացքում խաղալ, ինչ-որ լուծում կլինի։ Արցես Ալբերտին եմ ուղում, как вы думаете, что нужно для развития баскетбола в Армении? Ну, я ничего оригинального, наверное, не скажу. В первую очередь нужны хорошие школы, баскетбольные, хорошие специалисты. Я думаю, что все равно должна быть какая-нибудь команда, которая, возможно, будет представлять Армению в Еврокубках или на таких каких-то высоких, значимых чемпионатах, потому что как бы молодежь смотрит, интересуется, и у них как бы есть стимул для того, чтобы тренироваться. Как бы не просто так, для себя, чтобы они понимали, что они могут там чего-то добиться в этом виде спорта и там добиться каких-то высот, также может финансового благополучия и так далее. Поэтому я думаю, вот эти основные моменты, которые должны быть. Հայաստանում բասկետբոլի դպրոցի այդ շկոլա ասվածի լավ մասնագետների զարգացման առումով ինչ անելիքներ ունի։ Շատ մեծ անելիքներ կան, քանի որ մարզիչներից շատ բան է կախված, ու վերջի տարիներին այդ ուղղությամբ մենք մեզ մոտ համալրումներ եղել են հիմնական նրա շնորհիվ, որ Սիրիայից և Լիբանանից մեր հայրենակիցներից շատերը վերադարձել են հայրենիք, և նրանց մեջ կան նաև հայ մարզիչներ բասկետբոլից, որոնք բավական լավ գիտելիքներ ունեն, և այդ առումով կան համալրումներ, պլյուս պետք է նշել, որ այսօր մարզիչները, մեր տեղացի մարզիչները աստիճանաբար սկսում են ավելի մասնավոր սեկտորի հետ աշխատել, մարզադպրոցներից դուրս արդեն կան մի շարք մասնավոր խմբակներ, որոնք վճարովի են և որտեղ մեզ թվով երեխաներ են մարզվում, և պետք է անկեղծ խոստովանենք, որ եթե չլինի կոմերցիոն ասպեկտ, ապա զարգացում չի լինի, դեռ միայն հույսը դնել մարզադպրոցների վրա, որտեղ պայմանները մեղմ ասած անբարենպաստ են, զարգացում չի, հնարավոր չէ։ Այսօր արդեն 5 տարի է մեր պատանեկան առաջությունները անցկացվում են կանոնավոր, և գնալով մարզվողների թիվն ավելանում է, մարզիչների թիվն ավելանում է, այս պահին նաև Ռեքս Կալամյանի հետ քննարկում ենք մարզիչներին վերապատրաստելու հատուկ ծրագիր, որը երկարաժամկետ ծրագիրը լինելու, և հույս ունենք, որ այն թույլ կտա մարզիչներին բերել նոր սանդղակը բարձրացնել նրանց վերապատրաստության։ Շատ շնորհակալ եմ, այն հարցը կտրեմ։ Պարոն Նազարյան, կոնկրետ կա՞ կապված է մարզադպրոցների քանակը, թիմերի քանակը,
Այո, ասեմ, որ մեր 5 տարիքային առաջնություններում տղա աղջիկ 6 ներողություն 6 առաջնություններում մասնակցում են մոտ հիմնական փուլին, կանոնավորին մասնակցում են մոտ 70 թիմեր, լինում է ընտրական փուլ, ցավոք սրտի ռեսուրսները չեն ներում, որ բոլոր ցանկացողները մասնակցեն հիմնական փուլին, լինում է ընտրական փուլ, որից հետո 70 խմբեր, թիմեր, պատանեկան մասնակցում են կանոնավոր առաջնությանը. Իսկ ընդհանուր առմամբ արդեն մարզվողների թիվը 3000-ը գերազանցում է, որ կանոնավոր մարզվում են երեխաները, և մենք հույս ունենք, որ այդ թիվը գնալով կավելանա։ Բացի այդ, վերջին տարիներին զգալիորեն ավելացել են մասնավոր խմբերը, օրինակ նույն օլիմպավանում այսօր մի քանի խումբ կա մասնավոր, որոնք գործում են ու մեծ թվով երեխաներ ունեն, համալիրում է հենց այս օրերին ստեղծվում, կարելի ասել, նոր ակադեմիա բասկետբոլային խմբակ, Խուլև համրերի կենտրոնում կա մեծ խմբակ Կիլիկիա ակումբներ իրականացնում, և այսպես շարունակ, ընդհանուր առմամբ մոտ 3000 մարզվող կա պատանեկան բասկետբոլում։ Հայաստանը ինչպեսի պատրաստվում է բասկետբոլի ֆեդերացիայի։ Արդեն այս ամիս 4 հավաքականներ տղաների և աղջիկների պատանեկան երիտասարդական Եվրոպայի առաջնությունների են մասնակցելու, դրանից հետո կենտրոնանանք ներքին առաջնությունների վրա, նաև նախատեսում ենք միջազգային մեկ մրցաշար երիտասարդների Երևանում, այս պահին բանակցում ենք ռուսական, բելարուսական թիմերի հետ ակումբների, որ կարողանան գալ մասնակցեն, որտեղ հիմա գիտեք մի քիչ իրավիճակը բարդ է, այդ երկրները մեր անմիջական գործընկերներն են բասկետբոլային աշխարհում, բայց գտնվում են սանկցիաների տակ, եթե համապատասխան թույլտվություն ունենան, ապա նրանց կողմից էլ մեծ ցանկություն կա Հայաստանում մասնակցել միջազգային մրցաշարի։ Ճիշտ ասած, եզրափակիչի ընդմիջմանը շատ ծանր իրավիճակ էր, հանդերձանում Արկադին հազիվ էր շնչում, թիմը երբ որ դուրս եկավ, վերադարձավ խաղահրապարակ, Արկադին պարկած էր շտապօգնության աշխատակիցների հետ, ու մենք ես և մեր պատվիրակությունից մի քանի հոգի ուղղակի շոկի մեջ էինք, չգիտեինք ինչ է կատարվում, առաջի հայացքից կողոսկրի վնասվածք էր ստացել, եթե տեսել եք Մալտայի ավականի կենտրոնականին, երևի կհասկանաք ինչ ա եղել։ Բայց բարեբախտաբար խաղից հետո գնացին հիվանդանոց ու պարզվեց, որ կոտրվածք չկա, այս պահին արդեն վատ չի։ Ես մի երկու խոսքով ուզում եմ ասեմ, քանի որ խոսք գնաց, մեր մրցակիցների հետ կապված, շատերի մոտ տպավորություն կա, որ փոքր երկրներում խաղում են թույլ հավաքականներ, բայց հավատացեք, դա այդքան էլ այդպես չի, օրինակ Անդորայի կորիզը տղաներ են, որոնք Իսպանիայի առաջնությունում են խաղում, անդորական թիմ կա Իսպանիայի բարձրագույն լիգայում, իրանք շատ կազմակերպված, հստակ գիտեին ինչ են անում, ոնց են անում, Սան Մարինոն այդ ամբողջ հավաքականը խաղում է Իտալիայի երկրորդ լիգայում, Ջիբլարթարը անդադ իսպանական ակումների հետ շփման, կարելի ասել Իսպանիային կպած, Իսպանիայի մեջ չասեմ, բայց Իսպանիայի հետ ինտեգրված երկիր է, Մալտան իտալական ակումներում ունեն խաղացողներ, կենտրոնականը երկար տարիներ արդեն Ասիայում է տոն տալիս, այնպես որ այսօր Եվրոպայում չկան թույլ երկրներ, այսօր բոլորն էլ լավ են պատրաստում, բոլորն էլ ինչ-որ լուծումներ գտել են, իսկ եթե Սան Մարինոն ունի 50,000 բնակիչ, ինքը միայն ներքին առաջնությունով չի սահմանափակվում, ինքը խաղում է Իտալիայի հետ, դրա համար ես անընդհատ լսում եմ, որ ասում են, փոքր երկրները հաղթեցիք, լավ, մոռացանք, բայց ինչ ենք անելու, բայց ինձ թվում է պետք է մի քիչ ավելի համեստ լինենք, մենք դեռ շատ անելիքներ ունենք, մենք այն երկիրը չենք, որ ասենք, դե փոքր երկրները ինչ էր, որ նայեք 10 տարի առաջ, եթե խոսայինք Հայաստանի բասկետբոլի հավաքականի մասին,
ոչ պետք չէր հասկանա, ինչ բասկետբոլ է ական, ինչ Եվրոպա, ինչ փոքր երկրներ, մենք նոր կայանում ենք, էլի տենց անընդհատ դա լսում եմ ես, երևի մի քիչ էլ նրանցա, որ մենք առավելագույնն ենք ուզում, բայց իրականում սա էլ է լուրջ արդյունք ու սրան դեռ պետք է սա մարսենք, էլի միանգամից ձգտել մեծ արդյունքների մի երկրում, որտեղ թիմային մարզաձևերը զրոյական վիճակում էին, նոր փորձում են աճել, նույնիսկ ես ձեզ կարող եմ ասել, վիճակագրությամբ Հայաստանը Եվրոպայում թիմային սպորտաձևերով, օլիմպիական թիմային սպորտաձևերով վերջին տեղում է։ Այսօր մի նայեք միայն բասկետբոլին, մեր ենթակառուցվածքներով թիմային մարզաձևերը բոլոր երկրներում համաչափ են զարգանում, միայն բասկետբոլով չի, հնարավոր չի, անդադ բասկետբոլը փորձի դալիճներ, հայթայթի, բասկետբոլ չի լինում տենց, նայեք մեր արևաններին, նայեք բալկաններին, բոլորի մոտ համաչափ զարգացում կա, որտեղ ենթակառուցվածքները, մի օր բասկետբոլը օգտվում է մյուս մարզաձևից, մյուս մարզաձևը օգտվում է բասկետբոլից, և պետք է այդ ներդաշնակությունը լինի մեր սպորտում, որ մենք կարողանանք գնանք առաջ։ Շնորհակալություն շատ ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն Ուդաչինա Ահաթեն։